Դերասան Արտյոմ Կարապետյանը, ով 1 ամիս առաջ է վերադարձել Հայաստան, Facebook-յան իր էջի միջոցով տեղեկացրել է, որ Երևանի Դավթաշեն վարչակաշրջանում երթուղայինի վարորդը փորձել է կնոջ ներկայությամբ դանակով հարձակվել իր վրա։ Նա հայտարարել է, որ դիմում է ուժային կառույցների։ Ներկայացնում ենք Արտյոմ Կարապետյանի Facebook-յան ուղիղ եթերը։ Ուրեմն այսօր ամսի 19-ը 11-րդ ամիս Հայաստանի Հանրապետություն, մայրաքաղաք Երևան, Դավթաշեն, 5:30 իրիգունը, նա շատ հետաքրքիր դեպք եղավ։ Ես շատ տեղերում եմ ապրել, բայց վերջը որոշեցի գալ Հայաստան, մի ամիս արդեն Հայաստանում եմ, շատ ուրախացած, շատ ոգևորված եկել եմ Հայաստան, բայց ես այսօր հասկացա, որ Հայաստանում շատ վտանգավոր է ապրելը, որովհետև օրը ցերեկով մայրաքաղաքի մեջ կարող է մի հատ խլենկոտ թարախակալած գազելի շոֆեր իր սալոնից դանակ, խանչալ, չգիտեմ, չապաջախ, հոշարի, էլ ինչ տերմիններ կան, չգիտեմ, այդ տենց մի հատ զենք հանի ու տենց օրը ցերեկով ուզենային վիզը կդրի, ոչ ավել, ոչ պակաս, կնոջս աչքի առաջ։ Ուրեմն դիմում եմ Հայաստանի Հանրապետության ուժային կառույցներին, եթե դրանք կան, բաբշե իմ համար թույլային կառույցներ եք դուք, ամենաշարքային ոստիկանից մինչև ոստիկանության պետք, այդ դեպքը որ եղել է, հենց դիմաց իմ այդին կանգնած էր ոստիկանության մեքենա, մեքենա էլ չէ, ավտոբուս, բազիկ, այսինքն մի քիչ հույս էր կար, որ ես այսօր սախ կմնայի, բայց դե ձեն ծպտուն չեղավ այդ բազիկից, բաներ մնաց է։ Ես խնդրում եմ, որ մի հատ սաղդ ուշադիր նայեք այս ավտոն, ես իմ ավտոնը, ես ավտոյի շատ քիչ կա, իրան շատ դժվար է շփոթել ինչ-որ ավտոյի հետ, Հայաստանի Հանրապետությունում վստահ եմ այս գույնի, այս կոմպլեկտացիայի, այս ձևի ավտո չկա, բոլոր վարորդներին խնդրում եմ, լավ նայեք, ես խոստանամ ես ավտոյի նկարները կգցեմ, ես համարներով, մի հատ լավ նայեք ես համարները, նոր են վերցրել, ես համարները հիշեք, ես ավտոն շատ ծանր է, ես ավտոն, ես որոշել եմ, էլ պտի աջ ու ձախ չանեմ, քշելու եմ սաղին ջարդեմ, ով դեմս կդրի, թող ապանգա, ես ապայով օրը միլիոնատեր կդառնամ, որովհետև ինչ-որ մի հատ թարախակալած, խլնկոտ, գազելի վարորդ, այսօր իր ավտոյի սալոնում պահումա սառզենք ու կարա իմ վիզը փրտի, ես հեսա ցույց կտամ վաղվանից իմ ավտոյի մեջ ինձ զենք առնելու ու թող այդ ոստիկանությունը գա ու թող փորձի վերցնի այդ զենքը ինձանից, իրանք կյանքի գնով չեն կարանալու վերցնել, որովհետև իմ կյանքը վտանգված աստեղ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում հլը վիկինգների կուլտուրան, այսինքն դասպեխիներով, թրերով կարանք ելնենք լյուբոյ գազելի շոֆերի ավտոյի մեջ դանակ, բեսբոլնի բիտա, դուբինկա ու չգիտեմ ինչ, ով որ մի քիչ համաշխարհային դարբնությունից բան հասկանում է, իսկ դամասկա, եսի շատ լուրջ դանակա, շատ սուր դանակա, այս ձենքը վաղվանից իմ ավտոյի մեջ առնելու ու թող մեկը փորձի իմ վիզը փրտի, ես իմ անվտանգությունը կպաշտպանեմ, եթե այսօր մեր ոստիկանությունը այդ խլնկոտների ավտոների մեջից այդ զենքերը չեն հանե, այդքան բան, մեկ էլ ամենակարևորը, թող չարիտավորվեն բոլոր նրանք, ովքեր որ դե $100 պլակատ են բռնում, մեկ է տենց պիցա են հոշոտում, ես ոչ այս ճամբարից եմ, ոչ էլ առավել եւս ձեր ճամբարից եմ, իմ ճամբարը իմ տունն է, իմ ընտանիքն է, իմ հարազատներն են, իմ բարեկամներն են ու մատների վրա հաշված ընկերներ են, այսքան բան լավ եղեք, վաղվանից այս զենքը իմ ավտոյի մեջ է, այդ ավտոն էլ տեսակ, այդ ազգային ժողովում այդ մանկապարտեզ օրենքները հանելու փոխարեն զանգեք համարս կտամ, երկու խելացի բան կասեմ ձեզ, օրենքներ հորինեք, որ գիշեր թե ցերեկ բոլոր մեքենայի լույսերը պետք է վառած լինեն, որովհետև Հայաստանում ոչ մեկ չի կարում նայի այդ անտեր հայլի մեջ, որ տենա որ հետևից ավտոյա գալիս, սախ ձիերի նման դեմն են նայում, իսկ ես ավտոն 2.5 տոննայա ջարդելու եմ սաղին, ով դեմս հելնի, ես ապայով փող կաշխատեմ, կակրած աշխատանք չունեմ, վսյո, այսքան բան, լավ մնացեք։